Ale նե հարց տար, ինչու Հայաստանի գերագույն գլխավոր հրամանատարը վարչապետ Փաշինյանը ոչինչ չի անում Թշնամու զորքերին Հայաստանի տարածքից դուրս հանելու համար։ Ահա սա է ամենակարևոր հարցը։ Հայաստանի Սյունիքում և Գեղարքունիքում ադրբեջանական զինվաճուշերի ներխուժման հայաստանյան իշխանության անատամ գործելավոճի և առաջկա ընտրությունների մասին իրենց տեսակետներն են հնչեցնում ռուսաստանցի ճանաչված վերլուծաբաններն ու փորձագետները։ Ըստ քաղաքագետ Սեմյոն Բաղդասարովի, Սյունիքում ընթացող պրոցեսներն ու հայաստանի իշխանության հանցավոր անգործությունը շատ հարցեր է առաջացնում և շատ նման է Արցախն ադրբեջանին հանձնելու սցենարին։ Служба национальной безопасности Армении есть. Լսեք, իսկ հայկական բանակը կա, անվտանգության ծառայությունը կա, սահմանապահ զորք կա, գլխավոր հրամանատարը կա, ինչպես կարելի է թույլ տալ այսպես անարգել մտնել Սյունիքի տարածք, ամոթ է ու խայտառակություն։ Եվ սա խոսում է այն մասին, որ պիտի հասկանալ, թե պարոն Փաշինյանը գումարի դիմաց Ղարաբաղը հանձնելուց հետո էլ ինչ է հանձնելու հավանաբար Սյունիքը։ 44-օրյա Արցախյան պատերազմի հազարավոր զոհերի և կորուսյալ տարածքների համար որևէ պատասխանատվություն չկրելով և նոր ընտրություններ կազմակերպելով, ըստ փորձագետների, Փաշինյանը փորձում է տանուլ տված պատերազմը իր ցավալի հետևանքներով ներառյալ նոյեմբերի 9-ին կնքված համաձայնագիրը լեգիտիմացնել։ Հիմա արտահերտ ընտրություններով ինձ թվում է, որ նա հույս ունի հաղթել և մնալ իշխանության, և թե կուս քիչ ձայն հավաքելով ստանալ աջակցություն։ Փաստացի դա կնշանակի, որ լեգիտիմացվում է այն ամենը, ինչ նա արել է, ներառյալ Ղարաբաղի համաձայնագիրը, և հետո կասի, թե ինչ եք դժգոհ, ժողովուրդը քվեարկել է իմ օգտին, և նշանակում է, որ կողմը քվեարկել նաև այն ամենի համար, ինչ արել եմ։ Այսօր Փաշինյանը շատ է պետք թուրքերին ու ադրբեջանցիներին, վստահ է լուծաբան Սերգեյ Միխեևը։ Նա փորձում է երակողմ համաձայնագիրը կնքած 3 կողմերին ներկայանալ որպես համաձայնագրի իրականացման միակ երաշխավոր։ Փաշինյանը հիմա խաղում է համաձայնագիրը ստորագրած բոլոր կողմերի հետ, վաճառելով մի շատ պարզ բան, որ ինքն է միակ երաշխավորը այդ համաձայնագրի իրականացման, եթե ոչ ինքը, ապա պատերազմ կլինի և կլինեն մեծ խնդիրներ, ու թե ինչով այդ ամենը կվերջանա, անհայտ է։ Նրան կարևոր է, որ թուրքերին և ադրբեջանցներին ևս ցույց տա, որ ինքը միակն է, որը ի վիճակի է իրականացնել այդ համաձայնագրի կետերը, ու հիմա թող ոչ մի կտրուկ բան չանեն իր դիրքերն ու հեղինակությունը թուլացնելու համար, և ստացվում է, որ փաստացի Փաշինյանը թուրքերից և ադրբեջանցներից խնդրում է աջակցություն։ Միգուցե հենց դրանով է պայմանավորված իշխանության ներկայացուցիչների երկրով մեկ սկսված թրքասիրության քարոզարշավը թուրքերի դեմ մեր թշնամանքի կառավարում ձևակերպմամբ։ Փաշինյանին տվեք այդ հարցը, թող մարդավարի լեզվով բացատրի, թե ինչ ասել է կառավարել թշնամանքը թուրքի դեմ։ Նա թողնում է թուրքի վասալ ադրբեջանցուն մտնել Հայաստանի տարածք և դրանով է պատրաստվում կառավարել ատելությունը թուրքի դեմ և հրաման չի տալիս դուրս հանելու, ինչի մասին եք խոսում, ում է պետք պաշտպանության նախարարությունը, Գենշտաբը և ինքը Փաշինյանը ում է պետք։ Իսկ որն է Ռուսաստանի դիրքորոշումը կամ անելիքը այս իրավիճակում։ Փաշինյանն ասում է փորձագետը Ռուսաստանի համար տրոյական ձի է։ Փաշինյանը Մոսկվայի համար դեռ մնում է որպես տրոյական ձի և դեռ հասկանալի չէ, թե ինչ կա նրա գլխում, քանի դեռ ինքն ու իր թիմը տեղում են։ Иногда ко мне приходят и говорят: «А Россия почему это не сделала? А Россия, слушай, а вы почему это не сделали? Почему у вас два команды?» Ачах галсен ինձ մոտ եւ հարցնում, թե ինչու Ռուսաստանը չի օգնում։ Լսեք, իսկ դուք ինչ եք անում։ Ինչու ձեր գերագույն գլխավոր հրամանատարը հանձնեց Ղարաբաղը։ Ինչու է թույլ տվել, որ հարևան երկրի զինվորները մտնեն Հայաստանի տարածք։ Լսեք, Հայաստանի նախագահը Բրիտանիայի քաղաքացի է, ինչի մասին եք խոսում։ Այնպես որ նախ պետք է փոխել նախագահին, վարչապետին և այդ ամբողջ սորոսական խումբը հավաքել, մաքրել երկիրը դրանցից։ Նման ղեկավարությունը ամոթ է ոչ միայն Հայաստանի, այլև ամբողջ հայության համար։ Это не только позор граждан Армении, но позор всего мирового армянства. Вот такой руководитель. Առաջկա ընտրություններով երկրում հնարավոր են փոփոխություններ, Սեմյոն Բաղդասարովը վստահ է, եթե իշխանության կան ազգային և հայրենասիրական ուժեր ու երկիրն էլ կառավարի այդ երկիրը սիրող, կառավարման փորձ ունեցող ղեկավար։ В Армении должна быть сильная, конкретная власть, патриотическая, ориентированная на союз с Россией, достойная дать отпор хотя бы Азербайджану, извините меня за откровенность. Они бродить, чтобы азербайджанская какая-то Հայաստանը պետք է ուժեղանա եւ իշխանության պիտի գան ազգային ուժեր, ովքեր ի վիճակի կլինեն հակահարված տալ թեկուս Ադրբեջանին, այլ ոչ թե թույլ տան, որ ինչ որ ադրբեջանցներ թափարեն հայկական Սյունիքում։
Իսկ Ռոբերտ Սեթրակովիչը Հայաստանի համար ամենադժվար պահերին շատ ճիշտ ուղղությամբ առաջ տարավ երկիրը։ Նա պետական եւ քաղաքական կառավարման մեծ փորձ ունեցող ռազմաքաղաքական իրավիճակը հասկացող մարդ է, ով նաեւ Ռուսաստանի ղեկավարության հետ ունի լավ հարաբերություններ։ Ու վերջերս 50,000-անոց ցույցն է ապացուցեց, որ մարդիկ նրան աջակցում են, ու նա կարող է երկիրը հանել այս վիճակից։ Ինչքան էլ Փաշինյանականները փրփուրը բերաններին հորինեն տարբեր անիմաստ պատմություններ, это тот человек, который может возглавить в Армению, как бы пашинянисты, соросята с желчью во рта не орали, не придумывали всякие идиотские сказки. Сюзанна Авансян, Антон Чуванов, Арман Масарян, Москва, Еркир Найсор.